Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստելու ենք շատ համեղ կրեմ պաղպաղակ, որի համար մեզ անհրաժեշտ է 1 բաժակ սերուցք, 1/2 բաժակ խտացրած կաթ շոկոլադի համով, ընկույզ վրան լցնելու համար և մի փոքր կտոր շոկոլադ։ Սերուցքը լցնում ենք ամանի մեջ և սկսում ենք հարել, աստիճանաբար ավելացնելով խտացրած կաթը։ Խտացրած կաթը և սերուցքը պետք է լինեն սառը վիճակում։ Լավ հարում ենք, ահա ստացվում է այսպիսի մասը։ Լցնում եմ սառցեխցիկի համար նախատեսված ամանների մեջ և դնում եմ սառցեխցիկ։ Մի փոքր սառելուց հետո հանում եմ սառցեխցիկից և գդալով խառնում եմ, որպեսի սառցեբյուրեղներ չառաջանան։ Նորից փակում եմ կափարիչով և դնում եմ սառցեխցիկը ևս 1 անգամ սառելու։ Նույնը կրկնում եմ ևս 1 անգամ։ Ահա ևս 1 անգամ սառելուց հետո լավ խառնում եմ, լցնում եմ 1 ընդհանուր ամանի մեջ։ Վերջում վրան լցնում եմ շոկոլադե գլազուրը և ցանում ընկույզը։ Շոկոլադը հալեցնում եմ միկրոալիքային վառարանի մեջ կամ գոլորշու վրա։ Վերջ, դնում եմ վերջնական սառելու։ Ահա սիրելիներս, պաղպաղակը պատրաստ է։ Այն ստացվում է շատ նուրբ և համեղ։ Պատրաստեք, փորձեք և կհամոզվեք։ Իսկ եթե ձեզ դուր եկավ բաղադրատոմսը, ապա սեղմեք լայք։ Իսկ ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, որպեսի բաց չթողնեք էլ ավելի հետաքրքիր բաղադրատոմսեր և իհարկե կիսվեք ընկերների հետ։ Իսկ մենք կհանդիպենք, միջնոր հանդիպում։